Եղբայրներ, ես իմ անձը չեմ համարում, որ հասած լինեմ, բայց մեկ բան կա, ետևի բաները մոռանալով դեպի առջևում լինողներն եմ նկրտում։ Մոռանալով առաջ եմ գնում։ Ինչ եք կարծում, մենակ դժբախտ, մենակ վատ բաները պիտի մոռանալով առաջ գնանք։ Իհարկե ոչ, մենք հաջողությունները նույնպես մոռանալով պիտի առաջ գնանք, որովհետև շատ ժամանակ հաջողությունները դառնում են մեր ապագա անհաջողությունների պատճառ, որովհետև փորձառություն ենք ձեռք բերում, ունենում ենք, ասում ենք սա է, համարում ենք, որ հասել ենք արդեն, ու չենք գնում այնտեղ, ուր որ Աստված է կանչում։ Ու այդ փորձառությունը դառնում է մեր թշնամին։ Ես շատ եմ նմանեցնում այս խոսքը այն մարզիկներին, ովքեր որ չեմպիոն են դառնում, հաղթողներ են դառնում, մեկ էլ հանկարծ տեսնում ես ծարավի նման, նենց են նորից մրցակցության մեջ մտնում, ոնց որ առաջին անգամ է։ Ոնց որ ընդհանրապես մրցանակի համը ստացած չլինեն։ Բայց տեսնում ես նորից մոռանալով այդ բոլոր մրցանակները, երեխայի նման էլ ուրախանում են, երբ որ հասնում են այդ հաղթանակին։ Սա մեզ խորհուրդ, սիրելիներ, երբեք ու երբեք չհամարենք, որ հասել ենք։ Ովքեր որ ինձ հարցնում են, ասում են, ոնց է ծառայությունը, շատ ժամանակ պատասխանում եմ, նոր եմ սկսում։ Լուրջ եմ ասում, նոր եմ սկսում։ Ամեն ժամանակ պիտի մտածես, նոր ես սկսում։ Գալիս է թարմություն, երբ որ այդպես ես մտածում։